Սպիտակագլուխխոշոր կատնատունները սիմենթալ ցեղատեսակի հրազդանի ջրառատ գյուղ են հասել Գերմանիայից։ Բարձր կատնամսատվությամբ եվրոպական սորտի անասունները նոր տարածաշրջանի ցուրտ կլիմային հեշտ հարմարվեցին։ Ընդհանուր այս երկու տարվա ընթացքում ներմուծել ենք 120 գլուխանասուն, բացի սիմենտալ ցեղատեսակից նաև ունենք հոլշտեին ցեղատեսակի կովեր, որոնք բարձր կատնատվություն են ապահովում։ Երկու տարի առաջ ջրառատուն ֆերմա հիմնելու եւ անասնապահությամբ զբաղվելու միտքը համընկավ տավարաբուծության զարգացման պետական աջակցության ծրագրին, կառավարությունը տոհմային կենդանիներ ներմուծողներին սուբսիդավորվող վարկ վերցնելու հնարավորություն ընձեռեց, ակնկալիքով, որ տոհմային կենդանիների ներկրման բազմացման շնորհիվ տեղական նախիրները կբարելավեն։ Ներմուծվածներից 90-ը ծնել են, մինչև մարտի 30 հորդուկ էլ սպասում ենք, որ պետք է ծնվի։ Մոտ 60 հորդուկ արդեն վաճառել են տեղում բուծվող տոհմային կենդանիների պահանջարկը ֆերմերների մոտ մեծ է, ներմուծման հոգսից են ազատվում, ճանապարհածախսից, բացի այդ կենդանիները կլիմային հարմարվելու խնդիր այլևս չունեն։ Կառավարությունն էլ այս տարվանից վերանայված ծրագրով տեղական արտադրողներից տոհմային կենդանիներ գնողներին աջակցելու է ավելի շահեկան պայմաններով։ Տեղում աճեցված երիճների դեպքում պետությունը կսուբսիդավորի 14% վարկի 12%-ը, իսկ արտերկրից ներկրման դեպքում պետության սուբսիդավորման մասնաբաժինը կկազմի 11% եւ հասանելի կլինի արդեն ֆերմերի համար 3% տոկոսադրույքով։ 2019-ից գործող ծրագրով 1500 գլուխ տոհմային կենդանի է ձեռք բերվել, մոտ 20%-ն արդեն տեղում բուծված։ Ընդհանուր բաշխվել է 1,5 միլիարդ դրամ վարկ, տոկոսագումարների սուբսիդավորմանը պետությունն ուղղել է մոտ 180 միլիոն դրամ։ Վերջին շրջանում տենդենսը ավանդականից ժամանակակից անասնապահության անցնելու ֆերմերների մոտ մեծ է, ֆերմաները խոշորացնելու միտում էլ կա։ Ծրագրի միակ համանախապակումը կարամ է նրանում, որ մեկ շահառուն կարող է ձեռք բերել մինչև 300 գլուխ տոհմային կենդանի, համապատասխանաբար սուբսիդավորվելով 300 միլիոն դրամի վարկ, բայց տարբեր ազդակներ նաև մենք ունենք տնտեսություններից, որոնք ցանկանում են 300 գլխից ավել կենդանի ձեռք բերել եւ մենք փորձելու ենք այդ հնարավորությունը նաև տանք այդ անհատներին։ Ըստ վիճակագրության տեղական կենդանիները տարեկան մինչև 2400 լիտր կաթ են տալիս, տոհմայինների կատնատվությունը գրեթե կրկնակի է ու ձգտում է ավելիին մինչև 7000 լիտր տարեկան։ Ջրառատի ֆերմայի եկվորները կաթի որակի ու քանակի առումով տերերի սպասումներն արդարացնում են։ Առաջի ծնունդից հետո ստանում ենք մինչև 25 լիտր կաթ բարձր յուղայնությամբ, որից հետո ամեն ծնունդից հետո կատնատվությունը բարձրանում է եւ յուղայնությունը նույնպես։ Երկու տարի առաջ, երբ գործը նախաձեռնում էին, անասնապահության համար հարմար բաց տարածքն ունեին, խելացիան աստաշենքն էլ կառուցեցին դարձյալ պետական աջակցությամբ խելացի ֆերմա ծրագրով։ Ի դեպ, կառավարությունն այս տարվանից ժամանակակից անաստաշենք հիմնողներին ներդրված ծախսի մասնակի փոխհատուցման տարբերակով աջակցելուց բացի շահեկան պայմաններով վարկավորվելու հնարավորություն էլ կտա։ Վարկը հասանելի կլինի 2% տոկոսադրույքով։